Վայ։ Այսօք ես ինչ կծու եր, աչկիրս վառվեց։ Ժողովուրդ ջան, ես էստեղ սկսել եմ իմ Երուսաղեմը եւ չեմ ասում ախր իմ ժողովրդին ես չեմ ողջունել։ Աչկերս էլ արցունք լցվեց սոխի պատճառով եւ իմ կարծիքով եթե մեր աչքերից պետք է արցունք դուրս գա, թող միայն եւ միայն լինի պատճառը սոխը։ Ինձ թվում է ինձ հետ համաձայն եք, այդպես չէ՞։ Դե ինչ, սիրելիներս, բարի լույս, բարի օր, բարի երեկո, ողջունում եմ բոլորին, հուսով եմ, որ լավ եք, ամեն ինչ լավ է, բարձր տրամադրությունով, ինձ սոխը նացածրեց, բայց իմ տրամադրությունը բարձր է, ոչինչ, թող սոխը լինի պատճառը։ Սիրելիներս, ինչ եմ պատրաստում, արդեն այստեղ ամեն ինչ հանել եմ, շարել եմ, պատրաստել եմ, սկսել եմ իմ Երուսաղեմը, բայց վայ, բայց չեմ միացրել, որ իմ ժողովրդին ողջունեմ։ Ինչ եմ պատրաստում, պատրաստում եմ կարտոֆիլով ձվածեղ, տորտիա դե պատատա։ Տորտիա պատատա, իսպաներեն է դա, նշանակում է կարտոֆիլով ձվածեղ։ Ես նորից պատրաստել եմ, իմ ալիքում կա, ունեմ նոր հետևորդներ, եթե շատ եք ցանկանում, կգնաք հետ, նախորդ վիդեոների մեջ կտեսնեք, բայց այսօր պատրաստելու ենք մի այլ տարբերակով։ Անցած անգամ ես պատրաստել եմ ուղակի տորտիա պատատա, այսինքն կարտոֆիլով ձվածեղ, ուղակի կարտոֆիլով ձվածեղ։ Այսօր պատրաստելու ենք լցոնած, լցոնած նրբերշիկ չէ, վիճինայով, ապխտած մսով եւ պանիրով, ստացվում է շատ համեղ, շատ լավ, եկեք պատրաստենք, շատ գլուխ կովացի եւ ճաճանակություն արեցի։ Սիրելիները, սկսենք պատրաստելը, ժամանակ չկորցնենք, մնացեք միջև հերջ, հետևեք տեսանյութին եւ կտեսնեք, թե ինչ համեղ տորտիա դե պատատա պետք է պատրաստենք։ Այսպես կամաց-կամաց նաեւ կսովորեք իսպաներեն, այդպես չէ՞։ Սկսեցինք։ Ես արդեն կարտոֆիլը մաքրեցի, մի հատ սա թափեմ, կարտոֆիլը լվանամ եւ կտրատենք։ Ահա, ուրեմն կարտոֆիլը ինչպես եմ կտրատում ես կարտոֆիլը։ Ես կտրատում եմ այսպես, կիսալուսնաձև։ Տեսեք, այսպիսի հաստության կիսալուսնաձև։ Ես կտրատում եմ այսպես, որովհետեւ ավելի շուտ է տապակվում եւ ավելի հարմար է, դու կտրատեք ինչպես որ դուք ուզում եք։ Կան մարդիկ, որ կտրատում են խորանարդիկների, փոքրիկ խորանարդիկների։ Ահա, սա այսպես կարտոֆիլը հիմա արակ-արակ կտրատեմ եւ այս սոխը կողքից դրած դեռ ինձ արցունք է հանում։ Այսինչ կծու սոխ էր, վայ։ Ահա որ կարտոֆիլը արագ արագ հիմա կկտրատեն եւ հետո անցնեմ սոխին։ Տեսնեմ, թե ես այս սոխի հախից ինչպես եմ գալու։ Ահա, սիրելիներս, ահա եւ եկավ այս չարաբաստիկ սոխի պահը։ Սիրելիներս, նորից եմ կրկնում, եթե պետք է մեր աչքերից արցունք դուրս գա, թող լինի միայն ուրախության եւ սոխի պատճառը։ Ահա, հաղթահարեցի, վերջապես սոխը կտրեցի։ Ահա, տեղափոխեմ սոխը նույնպես։ Ահա, ինչ ենք անում, մոտենանք թավային, թավայի մեջ պետք է լցնենք բավականին ձիթայուղ, որպիսի կարտոֆիլը, որպիսի կարտոֆիլը ոչ թե միայն տապակվի, այլ լինի նաև ոնց որ եփված, եփված տապակված այդ վիճակը պետք է լինի։ Ահա, այսպես զգուշությամբ տեղափոխեմ կարտոֆիլը
Հիմա կփակենք եւ կթողնենք, որպեսզի տապակվի։ Ահա, կթողնենք տապակվի եւ այդ ընթացքում կկոտրենք ձու։ Ահա, ինչ եմ անում հիմա։ Ես վերցրել եմ այսպես անեմ, վերցրել եմ 7 հատ ձու, պետք է վերցնենք այնքան ձու, որպիսի ես համ կոտրեմ, համ խոսեմ, այնքան ձու, որպիսի լինի կպչողականություն, դա ըստ ձեր թավայի չափով պետք է դուք նայեք, չափաբաժին չեմ կարող ասել սիրելիներս, դուք դա պետք է արդեն չափեք աչկաչափով, ձեր թավայի չափով, որպեսզի կպչողականություն լինի կարտոֆիլի եւ ձվի մեջ։ Ահա, ես կկոտրեմ բոլոր այս 7 ձուն, 7 հատ ձուն, ահա, սա մի կողմ, հիմա, այստեղ կավելացնեմ, այսպես անեմ, այստեղ կավելացնեմ մի քիչ աղ, շատ քիչ, որովհետեւ հիմա կարտոֆիլին նույնպես պետք է ավելացնեմ աղ, եւ սա կհարենք եւ կթողնենք մի կողմի վրա, միչեւ որ կտապակվի կարտոֆիլը մի քիչ, հետո վրան կավելացնեմ սոխը։ Մի փոքրիկ աղտանեմ, այսպես, ահա, թողնենք թող տապակենք և հետո կավելացնենք սոխը, սոխը նույնպես կարտոֆիլի հետ միասին պետք է լավ տապակվի։ Հիմա արդեն կարտոֆիլը, քանի որ կոտրվում է, ես հիմա այստեղ կավելացնեմ սոխը եւ կթողնեմ նույնպես միասին կտապակեն։ Իդեպ ասեմ, սոխը պարտադիր չի, ըստ ցանկության, մենք սիրում ենք, ես ավելացնում եմ սոխը, սիրելիներս, եթե դուք չեք սիրում, կարող եք չավելացնել, սա պարտադիր չի, ըստ ցանկության։ Թողնենք մի քիչ էլ թող տապակվին, որովհետև դեռ ինչ-որ թեթև պնդություն կա կարտոֆիլի մեջ, ահա, փակենք բերանը և թող տապակվի։ Ահա, տեսեք, կարտոֆիլը արդեն պատրաստ է, պետք է լինի այսպես, դե ինչ, հիմա, ինչ ենք անում հիմա, հիմա վերցնում ենք գազոջախից և տեղափոխում ենք քամիչի մեջ, որպիսի ամբողջ ձեթը քամվի։ Ահա, տեսեք, ձեթը արդեն լցվեց այստեղ։ Ահա, հիմա ես իմ թավան կփոխեմ, կվերցնեմ մի քիչ ավելի փոքրիկ թավա, այս ձիթայուղը տեղափոխում եմ թավայի մեջ, բայց սիրելիներս, շատ քիչ չափաբաժնով, ես անցած անգամ նույնպես ասել եմ, հիմա կկրկնվեմ, ինչու շրջելու համար, որովհետև ես իմ այս թևս այսպես ձիթայուղով վառել եմ,
շատ քիչ ձիթայուղ կլցնեք թավայի մեջ։ Ահա, հիմա ինչ եմ անում այս կարտոֆիլը, ես տեղափոխում եմ ձվի վրա։ Երկուսը միասին խառնում։ Ահա։ Եվ մոտենանք արդեն թավայի մոտ։ Ձիթայուղը արդեն տաք է։ Հիմա բաժանելու ենք երկու մասի, կեսը լցնելու ենք թավայի մեջ և մյուս կեսը դեռ պետք է սպասենք, այսպես, մոտավորապես, աչկաչափով, ահա, այսքանը, թողնում ենք, որպիսի մի քիչ ինքը տապակվի, այ այսպես կանենք, ահա, և էլ չենք խառնում, հիմա էստեղ շարում ենք արդեն ապխտած միսը, այ այսպես, հատը կտնենք մեջտեղը, պանիրը, ահա, և կծացկենք ապխտած մսով, ահա, սիրելիներս, և հիմա վրան նորից ավելացնում ենք այն մասը, որը որ մնացել էր, ահա, և հիմա երկավ ամենապատասխանատու պահը, ես ունեմ այսպիսի մի հարմարանք, սա հատուկ կարտոֆիլով ձվաձեղի համար է նախատեսված, պլասմասից է և թեթև, սա ամեն երկրում չի, որ վաճառվում է, սիրելիներ, սա կա միայն, ինձ թվում է միայն Իսպանիայում, եթե այսպիսի հարմարանք չունեք, պարզապես ափսեյով կարող եք շրջել, ահա, շրջում ենք շատ արագ, այսպես, և հետ ենք ուղարկում, և կողքերը տալիս ենք այսպես գեղեցիկ կլոր տեսք, այ հիմա ինձ թվում է արդեն իմացաք, թե ինչու էի ասում ձիթայուղ քիչ լցնել, ինձ թվում է արդեն հասկացաք, թե ինչու էի ասում ձիթայուղը քիչ լցնել այդ շրջելու պահի համար, որպիսի չվարվեք, որպիսի ձեթը չթափվի, դա էլ այդպես իրեններս, եղեք շատ զգուշ և ուշադիր։Հիմա մի հատ նորից կշրջեմ, այ այսպես, տեսեք, ինչպիսի տեսք ունի, ինչ համեղ տեսք ունի, ահա, ես մի հատ նորից կշրջեմ,
Mi kich el hajort kogmits ktapakvi yev verch. Aha, silulner, arten patrast e, yes hima kshrchem. Ay, aispes. Եվ կտեղափոխեմ ափսեի վրա։ Տեսեք ինչ լավ բարձրություն ունի, ինչ գեղեցիկ տեսք ունի։ Ես հիմա թողնեմ, թող մի քիչ սառի եւ կկտրենք միասին։ Ահա